անօրինական բան է կար այստեղ։ Անօրինական բան դուք եք անում, որ մենք նկարում ենք։ Չէ, անօրինական չենք անում, ուզում ենք հասկանալ, թե ինչ նկարներ եք։ Ուզում ենք հասկանալ Դավիթին։ Դավիթը դուք ի՞նչ նպատակով եք հարցնում իմ անունը։ Ոչ մի նպատակով, ուղղակի։ Կան նպատակ ինչ-որ գործողություններ եք անում։ Չէ, դուք նրան դուք։ Դավիթան, անգես հետաքրքիր է։ Չէ, եսի հարց եմ, դարին հետաքրքիր է պատասխանը։ Անգես հետաքրքիր է, թե ինչա։ Այսինքն, սեմինար։ Անգես հետաքրքրության դեպքում չեն տանում հեռախոսում հարցերը։ Ուզում եմ որոշակ։ Մենք գնում ենք, մենք մասնակցությունների ու մեր հանգիստ ենք խանգարում։ Գաղտնիք չկա, նյուզայումում հրապարակվել են մեր։